Hur es? Ayo lustig, hosem. Yes, asa pokrikner. Yes, asa angin lusi. Vorbes et sorbing. Kiderikner ulekiatner. Pari egar imet hayrik. Pari egar vanatzain. Mi asingar tankerken. Uzerainer badrasdenk. Sorbik hayredik imasin, nor yerker yerkenk miyasin. Zanotan anken tahminerun, puyserun, zahiknerun. Gehanti binkamen iragi, vanatzainen jama hingin. Ungentrer morna, inizun çorz ampohçyot. Medz hayrik! Ուշացանք, ահա եղավ ժամը 5. Ուրեմն սկսենք։ Լուսիկն ու մեծ հայրիկը։ Լուսիկն ու մեծ հայրիկը։ Վստահ է ժամը 5 է։ Այսօր իսկապես ժամը 5 է։ Ժամը 5 է եւ ամսուն 7-ն է։ 7-ն է։ Հունվար 7-ը, ուրեմն ինչ պետք է ասենք։ Ինչ պետք է ասենք, միասին ասենք։ Ասենք, շնորհ նոր տարի եւ սուրբ ծնունդ Քրիստոս ծնավ եւ այդ մեծ ցեզի մեզի մեծ ավետիս։ Ուրեմն քիչ այդ պիտի լա հարցումը։ Այո։ Եվ օրդնյալի հայտնությունն Քրիստոս այսօր Աստված հայտնություն է։ Հաբա։ Այո։ Հայտնվեցավ երեք որովերև մենք որ մգրություն եղավ Հիսուս Մանուկին եւ Աստված հայտություն որ գսենք հոն հայտնվեցավ Աստվածությունը մեծ հայրիկ անցյալ գիրագի մեծ հետ գաղան բաբուկը գար այո եւ մենք շատ ուրախ ենք որ այսօր տուն եկար մեր մոտ ինձ շատ բաներ պատմեց կան բաբուկը հոս լավ ժամանակ անցուցեր է սա այո շատ լավ ժամանակ նվերներ բաժնեց ինչ նվերներ այդպես է սին այո այո լսեցի է շատ ուրախացա Ես ալ դուր համար սիվոր ուրեմն կալանկամ ես ալ պետք է կամ միասին։ Չէ, ես եմ իքի միասին ոսելանք։ Ինչ կսես։ Շատ լավ, դուն այսօր գնացիս մեր գաղտնական աշխատ։ Շատ լավ, եթե վերեն գներ գպապագին ամենասիրո։ Մեծերի գիտես ես շատ անգամ գաղան բաբուկի մեծերի կան չէի, կես շատ կնմանի, շատ նման է։ Այդ նույնն նման է կորովի դե։ Այո, երկվորի է։ Հա բա։ Շլավ եղբայրներ եք։ Անշուշտ, անշուշտ։ Մեծերի քեզի շատ-շատ գարոցանք, անհամբեր ենք լսելու քո այսօր բանբանությունը, այդ երեգությունները, մի ասին կացիր չէ այո ինքը արդեն գահանտ բաբայի առաքելությամբ գնաց իսկ ես ալ մեծ հայրիկի առաքելությունս հոնկացի ցերգոմեն ինչեր գա պատմություններ շատ ճոխ պատմություններ լեցուն պատմություններ ունեմ այսօր եւ ընկերներ դուք հիշեք այդ նամակները որ պատրաստեցի գահանտ բանացային պերիկ որովհետեւ գահանտ բաբուկը անոր հետ դանի արցախցի փոքրիկերուն անոնք ստացան ցեր նամակները իսկ հիմա դուք պիտի ստանաք իրենց նամակները Ես եմ մեծ հայրիկը դեսանք նամակները, իսկապես մեծ հայրիկ ինչ նամակներ փերածես այստեղ, ինչ ուրախ դեսա եւ չհասանք բոլորովին գարտալու, որովհետեւ նամակները կդակավին փագեն։ Փագեն, այո։ Գրված է որ արկելված է։ Արկելված է բանալ միան դերը փանան, դեսեք թե որը միջ հարցն է գա դիգա։ Նամակներ, որ կան նամակներ եկած, ինքի չէ։ 3 տասակարգի բաժնված աղջիկս նամակները, մեկ ուղված է ուղագի գահանտ բաբուկին, երկրորդը ուղված է մեր ընկերներուն, ածախցիներ գողմե, երրորդը ուղված է որպես աղոթք։ Գրածեն ուրեմն 3 տասակարգի նամակներ ունեմ հետս վերածեմ ահագին եւ անշուշտ ասոց պատմությունները եւ այցելածեմ այնպիսի դեղեր մանավանդ այցելածեմ Արցախի բادرազմի ընթացքին այդ բادرիները որոնք հոն ունեցած են դժվար պայմաններով դակ եկած են հիմա Հայաստան ես իրենց հետ տեսնվեցա եւ իրենք ինձ փոխանցեցին իրենց եղած հարցազրույցը այնտեղ թե ինչպես բادرազմը ինչ եղած իրենց հետ Տեխաները խոսեցան հետս։ Մեծ արիքես այստեղ նամակը որ ցերկս հիմա այսպես ուղագի ձևով ստացա, այստեղ եթե դեսնեմ, գրած է իմ անունս, Edwin Hovanisyan է, 11 տարեկան եմ, ապրում եմ Երևանում։ Այո։ Երևանում, սակայն սիրում եմ իմ Արցախը։ Այս տարի ես սովորել եմ նկարել, այսինքն գծել։ Այո։ Բայց այստեղ հարցում կա որ ծմեր բաբիկին ինչ ես խնդրում, ինչ ես նվեր։ Ինչ գրած է խաղաղություն Արցախին եւ հայ ժողովրդին համար եւ ոչ մեկ ավասիկ ուրիշ բան չի ուզած ընտարած բոլոր այդպես ասային ամեն նամակներ որ մի դեր գասա սախջիգես քիչ հետ կգտեսնես որ ինչը խնդրած են մի խաղաղություն ուրեմն մենք անպայման քիչ հետ պիտի գարտանք այդ աստեցիկ նամակները եւ ինչու՞ չէ մեր փոքրիկներուն ալ մասը պիտի դանք անոնք որոնք նամակ ուղարկած էին իրենք ալ այո պիտի տեսնենք թե այո անոր մասին մենք տասավորենք ինչպես պիտի տասավորենք բայց պետք է գիտնան թե նաև ծնողները շատ կարևորություն պետք է դրվի մենք խնդրենք մեր ծնողներին որ
Yani որ լուրջ հարց է, մենք կսպասենք ձնողներ, որ այցել էին նաև մեզի հոս, որպեսզի անձամբ խոսենք դես։ Նաև կարելի առիթներ կան դակավին, կրնանք, շատ լավ։ Ուրեմն ընկերներ, այսօր ալ պիտի ունենանք մրցում խաղ, այսինքն այդ սենք մասը, և ինչպես միշտ մեր ընկերները Վերներ Բիդիշային, ուրեմն մեզի հետ մնացեք, որովհետև քիչ հետ, երբ մեծ հայրիկը պատմությունը պատմե, այդ մրցում խաղին պատասխանը, հարցումը, այդ սենք մրցում խաղին միջոցով է, որ Նվեր պիտի կարողանանք շահել այսօր, ուրեմն լսենք երգնա։ Սուրբ ծննդյան խորհուրդ։ Հիսուս Մանուկի ձնուտներ, Հիսուս Մանուկ ուր ձնավ աղջիկս։ Ուր ձնավ։ Եմ Մսուրի մեջ չէ։ Մենք բացառեցինք անցյալ անգամ, թե Մսուրը ինչ է։ Այո, եւ խոսեցանք պատմության մասին, ինչպես հասան։ Շատ լավ։ Եվ ով Հիսուս Մանուկին կով եկավ, այցելեց, ինչ փերած էին, այդ բոլորը խոսեցանք։ Շատ լավ, մեր ընկերները լավ վստահ են, որ գիրեն հիմա սորվեցան այդ մեկը։ Եվ գանցնիկ արդեն կուր շարնակական մեր հայդակրի մնացյալ մասը։ Ուրեմն մենք միշտ մեծ հայրիկ, երբ հայդակիրը սկսի, ինչով կսկսինք, պատմություն։ Պատմություններ, այսօր պատմությունը ուրիշ տեսակ պիտի դա։ Դարբեր եւ իրական պատմություններ են, որ ես անձամբ եւ կարծի դեսա, ուրեմն արդեն ինքնին մեր նյութը այսօր պատմություն է եղածով։ Շատ արագ ցեզ ընդդեմ մեծ հայրիկ։ Ես շատ կսիրեմ, բարև Զավեն, մենք ալ քեզ շատ կսիրենք, ուրախ ենք Զավեն։ Շատ լավ, ուրեմն աղջիկս, գիտես ես ոն որ այցելեցի, ուրեմն առաջին հերթին մենք որովհետև ուզեցինք գապ հաստատել Լիբանանի մեր փոքրիկ երեխաները, մեր ընկերները եւ Արցախցի անոնքը եկած են քաղաքականներ Հայաստանի մեջ, իրենց հետ գապ հաստատելու այդ նամակարշավ մենք եւ այսպես նամակներ բացացեցինք։ Ուրեմն երբ հոնկացից անանգարարջեր գտնվեցա, մեծ հայրիկին համար գլոր սեղանը կազմակերպած են, այսինքն հարցումներու։ Գացի ուրեմն Արստեմ վարժարան, այդտեղի աշակերտներ, որ մեզի հետևին եղեր, ես լուրջուն էի, բայց անանգարարջեր գտնվեցա այդ պսին։ Առողջություն։ Ուրեմն Արստեմ վարժարանի 6-րդ դասարանը մինչև 11-րդ դասարանները, այդ աշակերտներ մեզի հետևին եղեր ամեն գիրակի։ Այո, առաջին անգամ հերակրական հարցում արծուցին, ասին որ Լիբանանի մեջ ինչպես կապրին հայ երեխաները, իրենց դպրոցները, դպրոցական վիճակնին, մենք լսած ենք, որ ասին Լիբանանի մեջ դարբեր ասկեր կան, դարբեր գրոնկներ կան, դարբեր գիտես, իսկ ո՞վ պատասխանեց ինչ։ Հայ շատ հստակ, ես ասի որ մենք ամենուրդ համերաշխ ենք, մենք բոլորին հետ լավ կապրինք, լավ թիրքերու վրա ենք, մեր երեխաները շատ լավ են, դպրոց կհաջախեն եւ ամեն կնալ ասենք ուսուման կարեւորություն կուտան, բավական նյութեր խոսեցան, բայց իրենց կողմին զանազան հարցումներ որ ուղղվեցավ, հետաքրական էր շատ, ավելի քիչ մշակույթի մասին խոսեցան, հարցուցին թե հայկական մշակույթը ինչպես կընթանա Լիբանանի մեջ, օդար ապերու մեջ եւ այլն, իրենց բացատրեցի շատ մեծերիկ։ Ամենին հետաքրքրական հարցումը քեզի համար ո՞ր հարցումն էր։ Ամենին հետաքրքրական հարցումը ինձ սա, որ բզիկ պատանի մներ եւ շատ խելացի պատանի մներ այդ մեկը, սա որ մեծ այրի գսավ եւ Լիբանանի մեջ սա ով է մեծը,
Ես մանգական հարցում երեխայական, բադանական հարցում։ Ես ինչ բանի մեծ, սա հայրում մեծ ով է։ Որը մենք գիտենք, սա եւ որ հայրենիք գլա հայրենիքին նախակահ մգունենա։ Դուք կսե իմա դուք լիպանանի մեջ եք եւ հայ ժողովուրդը չեմ կարծե որ դուք նախակահ կգնաք իրավունք ունենալ նախակահ ունենալու համար։ Ով է ծեր մեծը։ Ես ասեցի որ ավետարանի մեջ կսե որ Հիսուսը ծեր ամենափոքրը ծեր մեծն է։ Ամենափոքրը ծեր մեծն է։ Ուրեմն մենք ասիք բոլորս ալ համեստապար ամենքսալ իրար ծեր ծերքի բնազեն գսի եւ այդ պեսով մենք միշտ մեծ մնացած ենք, բարձր մնացած ենք միասնությամբ։ Շատ երակրական էր։ Այս էսի հարցուներ կհարցնեին Լուսի աղջիկս, ես ալ շատ կող կմնայի։ Մեծ հայրիկ ուրիշ գաղատուն եւ գաղանդ բաբուկը, ասենք գաղանդ բաբուկին հետ միասին, որ շրջաններ այցելեցիք Հայաստանի։ Շատ մեծ շրջաններ այցելեցինք սահմանամեր շրջաններ այցելեցինք, մենք կացինք օրնագամը Աշտարակի շրջան եւ հոն հանդիպեցինք ընտանիքի մը, որ գսեմ քեզի, բայց ավելի Արցախցի, որ խոսեցանք միասին, չէ՞։ Միևնույնն է, նաև խոսեցանք մենք Աշոտի հետ։ Ուրեմն Աշոտ արդեն ներկա էր Արցախի վարժարան եւ ինքնն ներկա էր այդ օրվա գլոր սեղանին, շատ կոմունացիա։ Անին դեսա իրեն նանիկին այցելեցի եւ ուներ երեք քույրի եւս, այսինքն երեք քույր էին իրենք եւ գիտես ինչ ասած էր մենք ասած ենք, չէ՞, որ ծեր Արցախի մեջ ամենայն համեղ ու դելիկ ինչ բան կար, սաբ ջինգալով հացը։ Այո։ Ես ասացի, որ շատ լավ օրը ասոր ամանովյետը արիտը լա գոքանք, երբ ես այդ միասին նույնիսկ այդ Արցախը լանք Արցախի մեջ համտեսեք այդ մեկը։ Երբ գացի իմացա, որ ես իրենց վրա ցելեմ, ամիջավես դեսա, որ սեղանը սարկեր բարաստերեն, շատ գոգիկ, այսպես նրֆիկ եւ համես սեղանը, որուն վրա ջինգալով հացը դրեն, մաման բարաստերը ծխերը հացը։ Եվ ես անշուշտ գիտես որ չափ ուզվեցա եսելու համար որ ավասի երազմն էր որ իրականացավ, ասի ցերալ երազը օրում պիտի իրականանա մի ուսադիկ որ Արցախ գնանք վերադառնալ դարձյալ եւ այսական իրավես հոնգ երտանք ես ու Լուսիկը միասին ջինգալովաց կունենք։ Մեծ արի ես որ մեկ դարի Հայաստան մնացի ջինգալովաց համդեսեցի եւ շատ-շատ համեղ էր։ Շատ համեղ էր, զանա, այո։ Չեմ կարի պես կնեմ, բայց իրավես շատ համեղ էր եւ արժանի են, պետք է անպայման Արցախի մեջ երթանք եւ համդեսեք այդ մեկը։ Այսինքն, ուրեմն բզիկ քույրը հոն անշուշտ ներուժ գարանտ բաբանն ալ միասին էր, չէ՞ որ։ Ուրեմն հոն հավաքույտը գազմագերված էինք եւ այդ հավաքույտի ընթացքին անին ամենափոքր քույրը շատ քերեցիկ ոդանավոր մասը։ Եթե գուզես, այդ գնաս անցնել իմ դեսնես։ Այո, ես քեզ ղրգազեմ արդեն։ Եվ լսենք դե նայեք ինչպես կսե ինք Արցախի մասին է եւ ինք Արցախցին արդեն։ Լսենք միասին։ Ավաշի։ Դեսիկ ASCII աղմուր բանավոր ավասա։ 7 տարեկան, այո, 7 տարեկան էր աս փոքրիկը, շատ էր ակրական էր։ Ուրեմն երբ որ գաղապապան իրենը սա որ Կավազանս գնաց բռնել աղջիկը սա։ Երկար մնաց եւ ինչպես որ բռնած այնպես կեցած էր մոտ բավական երկար ժամանակ։ Հետո գաղապապան սա որ ճոկնեցար աղջիկը, սա որ չէ, մենք վարժված ենք կարճած մնալ, ինչպես որ մեզ հանձնված է։ Ես բները միմա գսե այս Կավազանը որպես Արցախ բռնած եմ գսե։ Նա ինչ սկացում աս 7 տարեկան աղջիկ մնե։ Դեստաս աղջիկ։ Բայց մեզի համար թաս եղավ գրնան գսել այս փոքրիկները դեսնելով իրենք որքան ասենք հավատացյալ են, թե ուժեղ են։ Իրենք ասկ սիրող, հողը սիրող,
Այս բոլոր հայեր այդպես են, մենք էլ այդպես ենք, չէ՞, աղջիկս։ Նամակները գուզեմ ցույց տալ։ Այո, դա գավի նամակները, դամակները ավասիկ։ Ես Լիբանան կծածեն, ես էլ Հայաստանի դրոշը կծածեն, այստեղ էլ։ Շատ արվեստագետ։ Քեղեցիկ նամակներ։ Երեխաներ են զարմանալիորեն, յուրաքանչյուր նամակ, որ գրած են, կարծես դպակրված է, ինչպես մտածած են, սիրտ մտածած են, սիրտին գեսը Լիբանանյան դրոշը, գեսը Հայաստանի դրոշը գրածեն։ Քիչ էլ անպայման կգարտանք նամակները։ Այո, անպայման աղջիկս։ Վետ կաղջիս կես այցելեցինք ուրիշ շրջանը, ինչպես որ գսեիք շարաշ աշտարակի մեջ ընտանիք մգար, որուն հայրը սպայեր և ագանի վրա գոխած և ոտկը անտամադած է, և ինքի իմա զինվորական սենք իվանտանուս մեջ եք պուժվի, այդ ընտանիքին հանտիպեցակ, 2023-ին բադահազաց, վերջին դեպքերուն եղած էր այս բադահարը, իսկ 2020-ին և իրենք տագավին Արցախի մեջ էին, հոն նաև այդ փոքրիկը Վլադիմիր Աննով հարցազրույց ունեցած էր։ Եթե գուզես ամիջայց այդ հարցազրույցը մաս մաս գրանք լսել, ես քեզի կգրկացեմ, այո։ Գրնակ շատ քիչ ծեվով լսել, այս 2020-ին։ 2020-ին եղած պատերազմի ամեն, թե իրենց ինչ պատահած է, 23 հատին հայրը վիրավորված է, որ սպայ է։ Թուրքի անօթաչու սարքերը եւ մերոնք։ Շատ են գողացել։ Շատ է գողացել։ Ես քնած էի, իմացա թե հայրիկս կամ պապիկս մուրճով աշխատում է, բայց ասացին, որ կռիվ է սկսում, վազեցինք մեր նկուղ։ Հետո ինչով։ Հետո մենք մեր նկուղը պատրաստեցինք, որ գնանք այնտեղ ապրենք, հետո մեր գյուղից մեր եղբայրները եկան Հադրութից, մեր քերին մեզ բերեց այստեղ տողեց։ Հետես տո եկել։ Հայրիկի, մայրիկի, և այսպես։ Շահաշատ։ Հետաքրական պամզայիմավիս է։ Իմ մորաքրոջ հետ։ Մերյան հերատապան բիս է։ Ոչ մի մեծ տղամարդու անուն չտվեց, իր պապիկատ, հայրիկատ, քերիները, հոպարները, որ տեղ են։ Արցախում։ Իրեք ավում մնացի։ Այո, իշեցնում, որ այս էր գազարկսանի է։ Այո, Եվ այսպես աղջիկս, ասանք ամի մեկ ուներ իր պատմությունը, ես ու գաղան պապանքացինք, այցելեցինք, յուրաքանչյուրը լսեցինք, մտիկրինք, և շատ ասեցիք էր, և իրենց մեր պերազդամակներս ավասիքոս մեր թիմաս նեիմա։ Գրնաս կարտալ այլ աղջիկս։ Երկու գողմի վրա կծված նա։Այսի կա գուղեմ մեր ընգեները մեգում ու գուղեք։ Եվ հերացանի թիված գրաց արդեն։ Երբ այս նամակը հասնի, կեզ արդեն գլինի 2024 տվականը, որով հետև կաղան բաբոգի բիտի երտը։ Ես մեծ ծանգություն ունեմ ծանոթանալ և դեսնել կեզ, ինչ լավ։ Ես հույսով եմ գանում եմ ձեր հետ, ծանգանում եմ ձեր հետ վերադառնալ Արցախ, մարդավարություններ եմ մտածում, ինչ լավ, այսին պատրաստվում, հա, դե ինչպես վերադառնալ, ինչ ասեմ, չեմ դեր, Արցախը կարդեսի վրա գուզեմ վերադարձնել դեսե, շնորհավորում եմ ձեր նոր դարին և շնորհավորում եմ ձեր նոր դարին նախաբես, այս ինչ է, դեսնես, Փոքր սեր բադաներ ասում որ մտածի ինչպես ծև մկտնե որպեսի արդյունք վերադառնա այս ինչ դակավին ուրիշ հերակրիչ նամակ մգա որ այդ մեգը որ գրակրած է անօրինական բացումը ադգիլված է Մեծի սեորտուն բաց եւ տուն գարտ այդ նամակը որ ասի գա չէ դագավին, գրնաս ադի գարտալ մինչոր ես կեզ ատմ իշնամագը պարան։ Ուրեմն գարձեմ այս նույն տբրոցի աշագերտներն են, որովհետև պարան նույն տբրոցը գահաճախ։ Որով ադունք այդ շրջանի մեջ են, արձախցին են, որ այդ տբրոցը գահաճախ են, այո։ Այստեղն է,
Ուրեմն այս նամակն է, որ կգրկած է Նարեկ Ափոյանից սկսե։ Այս նամակը ստիպեցանք, ես անշուշտ ես եմ բարոն դնորենը, բարոն Վիկենը միասին համաձայնեցանք, որ ես այս նամակը փանանք եւ մենք ընդենենք պատ եւ գարտը դեսնեմ ինչ կսի այս խելացի հերախոսի տիպը դրաձե, իր Instagram-ի սենք բանը դրաձե անունը եւ իր YouTube-ը։ Բնադալ փանը պատրաստ է դեսնենք ինչ Ես Նարեկ Ափոյանն եմ։ Ես իմանալ ամբողջ ինֆորմացիան, այսինքն տեղեկությունները, զանգահարելով կամ գրելով։ Այստեղ հերացանի տիպը կրած է, Instagram account-ը կրած է, YouTube-ը կրած է, YouTube channel-ի անունը կրած է։ Չէ, դա քեզ հետ կրկրական է, դեսնենք ինչ է այս։ Գարելի։ Դեսնենք։ Դա գավի ինչ կան նամակներ կան, որը մեջը շատ հետ կրկրական։ Մենաստեղը դա գավին։ Հա։ Հիմա ես YouTube-ի վրա բացած եմ, սածը, այստեղ Պաներ սարկածի, այո, այդպես պաներ սարկածի, հետաքրքրական է իսկապես։ Շատ, շատ, շատ։ Ուրեմն աղջիկս աս նամակներուն մեկ բաժենն է, մեկ օրինակն է, որ ես հիմա ուզեցի ներկայացնել, որպեսի նաև գիտնան մեր ընկերները, ինչպես անոնց ձնողները, որովհետև վերջ-վերջո ձնողը շատ մեծեր ունի, եթե գրնան, ձնողները արիտ կունան իրենց ավակտյունը, որպեսի գարենան գապիլ, և այսևով ներողություն բարեկամություն հասադեն արցախցի երեխաները որոնք բռնակախտված են եւ եկած են Երևանի մեջ կամ տարբեր շրջաններ օրինակ Արարատյա մարզ Վեդի քաղաք եկած են Գյումրիի մեջ եկած են ասոք ամեն շրջան դեղերին հավաքած են այս տամակները են ինչու՞ չէ նաեւ օրմը ընտանիքը մեծ հայրիկը հատկապես այդ նամակները մեկ առ մեկ դվավ այդ արցախցիներին եւ իրենք էլ հիմա Սի ասենք տիվերը գան որպեսի դուք ալ իրենց միանաք իրենց հետ ասենք կապ հաստատեք ուրեմն շարունակենք մեր հայտակիրը ուրեմն շատ արագ երկմը լսենք եւ ապա վատը բրոց ինչպես պետք է պատրաստվենք երկար արցագործեմի հետ Բաբան արդեն մեկնեցավ հայրենի մեկնեցավ սպասենք մեկ դարի ուրեմն փոքրիկներ ինչպես կպատրաստվենք դպրոցի
քիչ մի ուշ գնացանք, ուշ արտընցանք։ Անել մամաներուն ավելի Պատրաստենք մեր բայուսակը։ Այո։ Պետք է այսօր վնե պատրաստենք, վաղվա չծկենք արավոտ։ Քնել նոր մադիտներ, նոր դեդրակներ, որպեսզի փոքրիկ քիչ ավելի խանտավար երթավանք։ Այո։ Այսպես ավելի կքաչալերենք իրենց, որպեսզի ասենք ինչու՞ չէ գաղանդ բաբուկի մադիտը լա, այսպես ուրախ փոքրիկը գխանտավարվի դրոց մեկնելու այդ մադիտով գրելու։ Շատ լավ, այո։ Երկրորդ, այդ պետք է արդեն մի քանի օր առաջ ունեին գանուխ կնանալ, որպեսզի այդպես իրենց մարմինը հետ վարժեցնեն։ Նան։ Պատրաստեն։ Եվ բոլորս մի բոլորդ այսինքն ընդանիքով Բաղարդու դրոց չեն կացած, ինչու՞ չէ վաղ Այսպես նորեն խանտավար գլա ինքնաշարժի մեջ գրնան միասին երկել, երկեր ունգնտրել եւ այսպես ավելի խանտավար Գիտես ախջի չգնային գնել եթե ավելի արագ խոսած լար ինձ ասում եք ես եթե ուն երթան կդանենք փոքրիկ դրոց Լուսիկ մեզ հարգին եւ լուսիկին ասենք ինչը փոխադրա միջոցով այո գամ ցերկերեն կբռնենք երթանք Արդուգանո քեն լուսիգու հայցալի Մեծալիկ այսօր ինչ պետք է անեմ մեր փոքրիկները քիչերը Ուրեմն այսօր պետք է գանուխ գնանան այո եւ պետք է անմիջապես առավ Սկրեդինը հետերին պետք է լա վե բոլոր տասերը ինչ որ ունին վերակաղից այո Արնեն հետերին բայսակը կովը բարձին կով տնեն եւ այդպես կնանան Արավոտ կարող երբ կարդնան ամիջավես մեկը կշոշափի այսպես բայսակը եւ բայսային ցե բարի լույս բայսակ մենք իմա դրոց վերտան Ուրեմն անգերներ դրոցը շատ հաջելի է մենք ալ ուրախ եթե երտան ուրախ կանցնի մեր անգերներուն պիտի դեսնենք իդ մեր ուսուցչուհիներուն պիտի դեսնեն գառացած գլանք դեսեք թե ինչեր պիտի պատմեն իրենք ալ դե ձնուտին ինչ բրին գարանտին ինչ բրին ինչպես ասացի Ուրեմն գուզեմ լսել մեր փոքրիկները ինչ ընին քիչ հետ կերփերա Այո պետք է խոսի դեսենք այո ուստա ինչ նվեր եկավ այդ բոլորը գուզեմ լսել Ուրեմն մինչ ցեզ լսելը այսօրվան հարցումը գսե Երբ մեծ հայրիկը ասե Քրիստոս զնավ եւ հայտնեցավ դուք ինչ պետք է պատասխանեք Ինչ պետք է պատասխանեք Չենք ասել իրենք ասեն Ես չեմ գիտեր Ես ինձ պետք է ասեմ Ուրեմն հիմա մեծ հայրիկը ասավ Քրիստոս զնավ եւ հայտնեցավ դուք ինչ պետք է պատասխանեք եթե ցեզի մեկը այսպես ասե եթե գիտեք պատասխանը եւ գուզեք շահիլ նվեր Mailand Playground-ին հերացանեցեք մեր TV-ին 01 245 255 TV-ին կամ WhatsApp voice message մգրնակ ցկել 71 74 8651 հարցումը գսե երբ մեկը ցեզ Քրիստոս զնավ եւ հայտնեցավ Ուված նամակներն մեկ հատ մոտայասանի արցախցիներ ինչպես կգրեն նամակ ինչ կբանջեն ընտարած ադիգա պիտի գարտանք ամեն մեկ խոսողին հետ միասին շատ լավ ուրեմն հիշեցնենք հարցում այսօրվան հարցումը գսե եթե գուզես նվեր մշահել Mailand Playground-ը որպես երթակ եւ շատ հաջելի ժամեր անցնել այնտեղ playground կա գխաղանք ասենք կոնտակտներ կան շատ այսպես մեծ playground մնա Եթե մեկը ցեզի ասե Քրիստոս զնավ եւ հայտնեցավ, ի՞նչ պետք է պատասխանեք։ Ուրեմն մեծ հայրիկ միջև ինչ հերացան կալը, այսօր վստահ եմ որ բոլորը ասենք բդույդի կացած են, վերջին օրն է արձակվրտին։ Գարձես։ Մեր Արցախեն եկած նամակները գարտանք։ Լավ, գահանտ բաբային ուղված նամակներ Արցախի ողմեն, մեկ հատ մենք սկսի գարտալ, նայեթե ինչ կգրեն, ընդառաջ ինչ կբանջեն։ Yes. Իրենք հիշեցու որ Ցմերբաբ հայաստանցի գսեն Ցմերբաբ մեկը կարբաբ, այո։ Սիրելի Ցմերբաբ, ես ցանկանում եմ որ Հայաստանում միշտ խաղաղություն լինի, որ Հայաստանում բոլորը
երջանիկ լինեն եւ որ Հայաստանը նորից ծովից ծով լինի եւ բոլոր հայերը նորից վերադառնան Հայաստան հայրենիք։ Ավասիկասի նամակներն օրինակ մոյֆես դերոտ նկարտալ միջև որ ծայմ ունենակ մեն։ Ուրեմն բարև իմ սիրելի ծմերբապ, իմ անունս Համլետ է, ես ուզում եմ աշխարհին խաղաղություն բերես, խաղաղություն բերես։ Այո։ Ես ուզում եմ ինձ բերես հետաքրքիր քրքեր եւ ֆուտբոլի կնտակ։ Ավասի։ Այսինչ ասենք բարձ խնդրանք մա։ Դես ասնամագնալ։ Նա ինչ կբանջի։ Նարե Տարպինյան, Տար Ղարիբյան, Ղարիբյան։ Սիրելի ծմերբապ, խնդրում եմ ինձ կբերես Հովանես Թումանյանի Թումանյանի ստերզակորզական այո վոդանավորներին այո եւ հետաքրքրներից բերես դեսնես ինչ լավ ինչ բանը հետաքրքրեն ինձ համար բանմվածքներ դեսնենք այս մեգը բարև սիրելի ծմեր բաբիկ ես քեզ շատ եմ սիրում ու սպասում ուզում եմ որ բոլոր երեխաները առողջ եւ երջանիկ լինեն իսկ ինձ համար խնդրում եմ քրադախտակ բերես դարերով դեսնես ավաս ինչ բարս բան է ավս երրորդ նամակ ու եւս նա եթե ինչ բան ծմեր բաբիկին սիրելի ծմեր բաբիկ ջան ջան շուտով նոր դարի է խնդրում եմ ինձ այս տարի Հովանես Թումանյանի հեքիաթների գիրքը բերես միան դեսնես ինչ կան արժեքավոր իրենց համար ինչ կան կարևոր է մենք պետք է սորվինք ճիշտ ադուրամը ուզեցի ես ասիկա ընտրնել որպես մեր ծնողները լսեն իմանան թե իրենց բզիկներուն ինչ պետք է սորվեցնեն գիտես այսօր ինչ բաներ կբանջեն տարած լավ է նեգա հեզի կուզե մեկ iPad կուզե ասկուզե բայց նայես ասի մամինը բարձ բաներն է որ քիրք ինչքան կարևոր է իրենց համար սիրելի ծմեր բաբիկ ես նախ առաջինը ցանկանում եմ ամենակարևորը աշխարհին լինի խաղաղություն եւ գսեն աշխարհին չեն ասել հայաստանին կամ արցախին եւ անբայմ եւ Որեմ եւ անամբ Անամբ հա անամբ եր ինչ այսինչ Անամբ առանց ամբի երգինք այսին պայծառ երգինք Ես ուզում եմ այս տարի ծմեր բաբիկը ինձ Փերի Քիրք եւ խաղալիկ Քիրք եւ խաղալիկ Տեսնես նախ քիրքը ինչ առաջներ քիրքը գսնվեն Հետո խաղալիկը տեսնենք այս մեկը Ուրեմն գսե բարև սիրելի ծմեր բաբ ես Ավեդիսյան Ավեդիսյան աղվանն եմ Ես սովորում եմ Տիվ 161 դպրոց։ Ծմեր բաբ, իմ առաջին խնդրանքն է, որ աշխարհում լինի խաղաղություն, բոլորը այդպես։ Այո։ Բադերազմ խաղաղություն, բադերազմներ չլինեն։ Երկրորդ խնդրանքը, բոլոր փոքրիկները առողջ լինեն։ Իսկ երրորդը, ինձ նե դու աղեղիկ բերես։ Նե դու աղեղ։ Դեստես ի՞նչ բաշման։ Այս նամակը։ Դեստենք այս նամակը։ Բարև սիրելի ծմեր, այս գործես փոքր եկա։ Այո, փոքր եկա, ինչպես ճարկած։ Սիրելի ծմեր բաբ։ Գևորգյան Էդգար Գրաձյանունը։ Այո։ Իմ անունս Էդգար է, իմ սիրելի Դոնա Ամանորն է։ Ես քեզանից ուզում եմ Չրիշիշ։ Չրիշիշ։ Միան։ Ուրիշ բան չէ։ Չրիշիշ, Չրաման։ Չրաման, միան։ Ուրեմն անգերներ դեսեք եք այս նամակները կգարտանք, գսենք իսկապես մենք շատ բաներ ունենք, սակայն մենք հարկ չենք գիտեր այդ մեր ունեցածին, չէ՞։ Դես ասես մեկ նամակը ինչ կսե։ Դես բարձ թուղթի վրա ինք պատրաստած եւ ինչ համեստ նամակ մա եւ նայ թե ինչ կբան չէ։ Բարև սիրելի ծմեր բաբիկ, ես ցանկանում եմ շախմատ, ռեդին, այո, գունավոր մատիտներ, կրճադուպ, ասենք մեր ամեն ասենք իրենց իրավունքներն են այս բանը չէ իրենց պետքը իրենց բանը ասե իրենց ավելի մեծ բան չեն բանջեր դեսնես եւ որ իրենց մեկ մադիտը որչապ ուրախացնե որովհետեւ իրենք գիտեն կորդազել գուզեն կորը մենքal գուզենք մեր երեխաները սորվեցենք այստեղ պետք է գիտնան գրիչը թուղթը ադոր հոդը պետք է առնեն ուրեմն ընկերներ հիմա ես այսպես անդրադարձա որ մենք շատ ունենք Մենք ճիշտ էլի պանան գսենք դժվար են պայմանները, գացությունները դժվար են, սակայն ոչ մենք շատ ունենք։ Երբ այս բաները կգարտանք, գսենք, չէ, մենք ունենք, մենք դակավին, այսինքն մեր ունեցածին լավ պայմաններ, լավ իջ, մեր այո, պետք է գիտնանք մեր ունեցածին պետք է կողանանք եւ, չէ, մեծ այդի։ Ամենը կարևոր այդ է։ Ուրեմն այս նամակը գսես սիրելի ծմեր բապ, ես ուզում եմ, որ Հայաստանում երբեք պատերազմ չլինի։ Միան այս է։ Ծմեր բապ, գանտ բաբային ասի դրգազ, միան։ Այո։
Լավ, ուրեմն հիմա մեծ հայրիկ։ Հերացեն անգամ ես հիշենք։ Այո, ուրեմն հարցումը գսե, եթե գուզեք շահի։ Տիվին, եթե մեկը ցեզի Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ասե, ինչ պետք է պատասխանեք։ Գսպասենք ձեր հերացայինը, գիտենք այսօր դոն է, բոլորն ալ դունը չեն, մանավանդ որ արձակուրդին վերջին օրն է։ Հետո հիշի աղջիկս, որ այսօր օր մերելոս է։ Կես դաղավարի դոներուն միշտ հաջորդող օրը մենք գիշենք մեր նշեցյալները։ Ուրեմն ես մեծ հայրիկ հիմա այսօրվան գենտանին դիելա։ Թե ինչ է։ Վստահ որ ինչ արդյոք։ Գարձես է քորդ է։ Անգերներ այս ինչ ծայն է, որ գենտանի ինձ ծայն է։ Եկեք երկը լսենք, որ իմանանք։ Ինչ պատիտները խալուկացին, շատ ներուլ է ներուլ է։ Ես գիտսը։ Մայ պատիտներ սավ։ Ես գիտսը։ Գաբիկները։ Գաբիկները։ Չէ, հիկ գաբիկները չասի։ Ինչ պատիտները։ Հա պատիտները սես գաբիկները ասկս աղջիկս։ Ես ավ մեծ հայրիկը ձեր ասել։ Երեք պատիկները խալուկացին, շատ ներուլ էր ներուլ եդև, մայր պատիկնը սավ, վակ, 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 երկու պատիկները վազելով եգան, երկու պատիկները խալուկացին, մեկ փոքրիկ պատիկը առանցին եկավ, մեկ փոքրիկ պատիկ խաղալուկանաց, շատ էր ուլ էր ներուլ եդև, մայր պատիկն ասավ, վակ, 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 բայց փոքրիկ պատիկը ետ չեկավ, դխուր մայր պատիկը կալե պատիկները խաղալով։ Այո, ուրեմն որ կենտանի մասին մտի խոսինք մեծ հայրիկ։ Գաբիկներու։ Ահա, ներողություն, պատիկներուն։ Պատիկներուն։ Ուրեմն պատասխաններ ունինք, լսենք։ Արևելուսիկ եւ մեծ հայրիկ։ Այսինքն արաք է։ Արևելուսիկ եւ մեծ հայրիկ, ես անունս Զավեն է, ցեզի շատ գսիրեմ։ Մենք ան մեզի եւ ցեզի մեծ ավետիս։ Աբրիս, շատ ճիշտ է, Աբրիս։ Լեյոնը եւ Աննան ալ պատասխանած են։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ցեզի մեզի մեծ ավետիս։ Աբրիկ, Աբրիկ, շատ լավ պատասխան վերեն, Աբրիկ։ Շատ Աբրիկ։ Ուրեմն հիմա պիտի խոսենք պատիկներու մասին։ Հա, պատիկներն այո, ես գաբիկ կասկնայի միշտ։ Այո։ Պատիկները մեծ հայրիկ, փոքրիկ թռչունի ընտանիքի մաս կգազմեն, գրնանք իրենց ասել, որ անոնք չուրի թռչուններ են։ Ինչու՞, որովհետև չուրի մեջ գաբրին, այո։ Պատիկները գաբրին կետերուն, լճակներուն եւ լճակներուն եւ անոնք շատ չուրը գցին։ Դունյավազաներուն։ Այո, ինչու՞ չէ։ Եվ չուրը շատ գցին եւ անոնց մորթը ասենք, այսպես չուրին տեմպանն ունի, որ ասենք մորթին մեջ չուրը չի մտնի, այո, չանցնի։ Պատիկները կրեթե ամեն բան գուդեն, ինչպես միջատներ, բդուղ, փանջերեղեն, հադիկներ։ Ինչ որ դիմացածնի, բայց սպասի մեզի չուդեր։ Այո։ Այո։ Պատիկները գրնան թրջիլ, սակայն շատ բարձր չէ, այսինքն բարձր չուներու նման չեն գնա շատ բարձր։ Բարձր չեն գնա։ Սակայն գրնան թրջիլ, որովհետև թևեր ունին։ Անոնք գաբրին երկուկեն 20 տարի նայած ինչպես իրենց գողական կամ նայած պատիկին դեսագը։ Այո։
Ուրեմն պատիկները շատ լավ դեսողություն ունին եւ անոնք կունավոր գրնան դեսնեն։ Շատ գենտանիներ կան որ բոլոր ամբողջ գույները չեն գրնար դեսնեն, կամ ծևով ջերմակ կդեսնեն, սակայն պատիկները գրնան ասել որ ասենք մեծ բախտավոր են, շատ բախտավոր են։ Ուրեմն բոլոր պատիկները թեղին չեն լար, կան նաեւ ծև պատիկներ, ջերմակ պատիկներ, մոխրակույն, սրճակույն պատիկներ։ Բայց ամ մեկը մեկ ծերի գված կանատ բարակային։ Ծևերու ծերը կա ջերմակ այդ պատմությունը դեսած ես մեծարիք որ պատիկը սև գլա դխուր գլա որ ինչ սև է ընկերներում պես եղբայրներում պես չէ անշուշտ հետո գարցեմ ընկերներ գտարնան ճիշտ այո այդ այսինքն կնշանակե որ միայն թեղին պատիկը չէ պետք է միայն ճիշտ այո եւ մեծարիք բնավ եղած է որ այցելածես ասենք դեղմը որ լճակ կա կամ կետ մգա եւ պատիկներուն հաց կուտան անշուշտ անշուշտ հանդիպած եմ շատ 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 անգամ գիտես հաց դալը պատիկներուն համար այդքան լավ չէ մեր ցանի հաղորդավար վային գսե անջար շատ այո անջար գա այո այ ուրեմն եղած եմ մեր ցանի հաղորդավար արդեն հազիվ հազիվ որ ոդկի է լես առաջ որ ցերկը հացը դեսնե այո հերվեն ու կան կուակ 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 գիտես մենք արի գես լսած են որ այդքան լավ չէ իրենց հաց կերակրելը քանի ձանր է իրենց մարմնին համար իրենք իրենց ստամոքսը այդքանի գե չէ եւ այդ մարսելը մարսողության համար քիչ մտժվար գրնա անդալ այսինքն ավելի լավ է պանչարեղեն տանք ավելի կամ եթե գրնա գարելի է չէ ժողովրդեն հաց գրմեն իրենց մարսողական թեղ գներենք վրան մնաց չունի ծով մարս մենք արի գես մեզ ավելի այսերն պատիկներ շատ փոքր դեղագություններ մենք պատիկները շատ կսիրենք եւ պատիկները ինչ սան գնեն մեծ հայրիկ լա պատիկներուն տատիկները ինչպես են գրես տատերը այո այսպես այսպես իրար պակած ասենք գրնանք ասել մադեր ճունին այո գրնանք ասել թրջունը մադիկներ ունի այսպես 3-4 մեծ արի գնագածես որ քիչ թրջունին մոդ է որովհետև թրջունի ընդանիքի մասը դա ճիշտ է դա արդեն թրջունն արի այո գրնանք ասել որ բավական մոդ է բայց տատիկները ադոր պատիկները ընտանավես եթե լոգորտները կես զվողները ինչ կարպին ոչ կերնուն այո պատիկներ արդեն պատիկ կարպին չէ պալմետ պատիկ ամուր գարպի եւ գսուզվին ես քիչտեմ գսուզվի մատը իսկ ավես մեծ արի նգարներ ունես այո մեկ հատ նգար ունեմ ցույց տամ դեպի դեպի Հայերի գերչու վերջո։ Պատիկներից չեն հասնիր։ Ահա։ Ուրեմն դու տուն սգնիկներն ես գսուզվիմ, այո, գսուզվիմ։ Ես պատիկներուն հետ միասին մնա, ուրեմն վերը, վերը։ Տուն մագերեն սայն գլոգաս ես կեն դեպի բարիշ, նե մայո։ Ինչ լավ, ինչ հաճելի է։ Նամ շուշ։ Եվ գտեսնես աշխարը վարեն։ Շատ գեղեցիկ է։ Իսկապես։ Շատ գեղեցիկ է, երբ որ իրավես դարբեր աշխարը վարը։ Ինչ լավ։ Ուրիդա, փոլորին դարբեր աշխարը գտեսնես աղջիկս։ Ուրեմն բայց կարևորը պետք է ընկերներ հիշեցնեմ մենք խոսեինք պատիկներու մասին եւ քիչ առաջ մեծ հարիգ օրվան հարցում արդեն հարցուց եւ հարցումը գսեր երբ մեզ ասեն Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ինչ պետք է պատասխանենք ինչ պետք է ասենք եթե գիտեք պատասխանը շատ շուտ հերացայնեցեք ժամը արդեն գահասնի իր ավարտին 01-245-250 TV-ին որպեսի շահիկ My Land Playground-ն դոմսը որպեսի երթակ եւ շատ հաճելի ժամեր անցնենք Դեսնեք նգարը։ Ահա վասիկ։ Մենց հայրիկը։ Օ՜, դեսեք, դեսեք ընկերներ այս կամերայից ցույց տամ։ Հայտնի է։ Տեղին պատիկներ դեսա, տեղին պատիկներ գան։ Մենց հայրիկ, ինչպես չես վախնար, այսպես սուզվելու ճուրի մեջ։ Ինչու՞ պիտի վախտամ աղջիկս։ Այսպես վստահալ մեքենաներ գլա հադուկ։ Անշուշտ, անշուշտ։ Եվ մարտալ գլա վերը, չէ՞, որ եթե հանգիստ չսկաս, քեզ օգնի։ Տարբես երկու հոգի պետք է լա այս բարակային որովհետև սուզվի առանցի պետք չէ սուզվի լսած եմ թե որոշ խորունգութենը իդ վգայական գուզես անշուշտ անշուշտ ամի մարդ չի գնար եւ բալի խորուն իշնես ջնշումը քեզի գներե եւ արյան ջնշումը կբարձացնի այս բարակային գնա ոե մեկ փորձանք բարայի ես լսած եմ թե եթե ճուրեն շատ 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 վար իջնենք Եվ շատ արագ իջնենք ոչ թե գամած կամած գրնա մեր գարձեմ թոքերը այո եւ ճիշտ հակառակ ուղղությամբ նաեւ եւ որ բիդի բարձրանաս վեր չես կար իրավունքից ուղագի բարձրանալ ասիկա եթե խոր իջած ես 15 մետր եթե իջած ես դա իշպան չէ ես 15 մետրին մինչեւ որ ճուրի մագրես հասնես
Ես ասեմ, որ մեր ընկերներն ալ բավական ասենք ադարագություններ ունին, եւ ես շատ կտեսնեմ մեր ընկերները ընկերտային զովեզեր, գլոհան եւ լոգալ շատ կսիրեմ։ Հիմա լոգալը հաջույք է, գիտես բարձ լոգալը, բայց եւ որ սուզվելու հարց կա, պետք է դիա մասնակցություն ունենաս։ Մենզարիկ մեզի բաթմեծ ճուրին տակ ինչ կտեսես ցուգեր ուրիշ։ Ճուրին տակ ընդառաջ ավելի ցած, ասենք շատ խորունք չէ։ Ցած մագերեսի վրա, ասենք եթե 5 մետր արավելակույն 5-6 մետր իշնես պայմանա, որ արևը մարմտած ադին ես գսերեմ, որ արև մարմտն է, չուրի դագը այդ 3-4 մետրը պաս պայլուն գլավարը, այսի լուսավոր գլանախ, կունավոր գտես ամեն ինչ, դարպեր աշխար գտեսնես, այդ կեղեցիկ սենք ժայրերը, խոդերը վրան, ծուգերը դիմացըտ որ գանցնին, շատ շատ հետաքրական գլավ։ Եվ ավելի պիտի խորանաս այս գմտննա։ Եվ որ մտննա, հոնտեղը դարբեր լուս պետք է ունենաս։ Այդ լույսը մենք ֆիլմերում էլ երբեմն գտեսնենք, գարզենք թե բարձ բան է, շատ վրանկավոր և շատ բախնալիք է, որև երևակայ որ որչապ բարգ իջնես, այդչապ մութ կլա, ինչպես մութ սենյակի մեջ ես, և բարձ ասա լուսարձակ բացերես։ Վեջացավ այլ ես, չի մնաց, վեջացավ այլ ես։ Եվ հետ գարձես թե լուսարձակ բփռնածես, այդ լուսարձակը միայն որ ուղղությամբ գզարնես, ադի միայն գտեսնես, աչքովդ, ծախքովդ մութ կտեսնես, չես գտար, եթե սիրդը զորավոր չէ և վախ ունիս, բացարձակապես արգելված է, չես գտնար։ Եվ ադիկա այլևս դեսարաները կփոխվին, հոն ավելի մասնակիտացած լույսերով, մեքենաներով իջնեն, ադոր համար ֆիլմեր մեջ կտեսնեք, որ սկայական ծուգեր, գունավոր, զանազան ծուգեր, թիմացետ կանցնին, ադիկա դարբեր քորձիկներով իջած կլան։ Այսին բարձ սուզվողը չէ, որ ադիկա կտեսնես, բարձ սուզվողը 5 մետր կասնի 6-7-8-ը արդեն կսկսի մտնալ, եթե վախ ունիս, կսկսիս թողալ ջուրի տակը, և ականջները կսկսին սուլել, և կեզի կսե ըսկուշ, բիդի բայտիմ, այնպես որ չփորձենք առանց մասնակցություն ունենալու, անոր բիդի իջնե, բիդի սուզվի, պետք է անպայման դպրոց հաջախի, այդ մասնավոր դասը դա։ Իմ ասենք հորեղբայրս, այ հատուկ վգայական կնաց, այսպես ծրվեցավ, որպեսի ասենք 10 մետրն ավելի խորում։ Այո, ապատե ոչ իրավունք ունի, արգելված է և առանցին չի չներ, նույնիսկ եթե վգայական ունի, անպայման իր հետ պետք է երկրորդ, երրորդ, չորրորդ ընկերներ լինեն։ Որպեսի իրեն օգնի։ Այո, մենք ունենք Լիբանանի մեջ գա այդ ագումպները, որ մոտ 15-25 հոգիով միասին գիչնեն, և ավելի վար խորուկ սուզվողներն ասոնք, մինչև 50 մետր կսուզվի, անուկ ունեն ֆոսֆորիկ լույսեր հետերնին, և յուրականչուր վրա գա ֆոսֆոր, այսին եվ որ մեկը մյուսեն կիչ մը հերանա, իրար կտեսնեն, բայց առաջին… Առաջնորդողին կի հետևին ամենքը, և հետերնին բարամը նգլա, այդ դետե բարամը նե որ նորեն ֆոսֆորիկ է, այդ բարանին է հետևին, որև չեն դեստեր ասկեն, ասենք, եթե գսուզվիս գորդում վարն ես, 50 մետր վար, թիմացըտ 3 մետր անտին, չես ես երկու ընկերըտ, այդ ֆոսֆորն է, որ գտեսես միան, գպայլի, և գի հետևիս, ադոր համար, սկուշ պի ալլա մեկը, ես առակ մազալ եմ, և ինչու համար ես վաղծա, և որ դագավին 3-4 մետ իջերեի, իմ ոտքի պատիկը սև էր, իմա ուշատյու Եվ որ իչա այսպես, հանգած իմ պատիկս ես աչկերոս տեսա, գարիս է, որ մետ ծուգ եկա, վաղծա, չուր գլլեցի, վախեց։ Անու վրա կացի տեղին պատիկներ կնեցի։ Գարջի որ մայստութին շուրջ խոսիր ավելի, և ինչու չէ, ասենք ավելի, ասենք պորձարութ� Ուրեմն ընկերներ, այս էր մեր այսօրվան հայտակիրը և հարցումին պատասխանը գսե։ Ես հիմա ասեմ, Մեծարի գտող պատասխանը։ Մեծարի, Քրիստոս Զնավ և հայտնեցա։ Ցեզի մեզի մեծ ավելիս։ Եվ նաև գրնան գսել օրդնյալի հայտնությունն Քրիստոսի, որովհետև այսօր գիտես, որ Սուրբ Մկրտություն եւ որ երեք մկրտություններ Հիսուս Մանուկի, նաև մենք կգոչենք Աստվածահայտնություն։ Այո։ Հոնե որ Սուրբ Հոգին եւ իջավ աղավնի գերբարանքով Հովանես մգրդիչ երկը մգրդեր Հիսուսը հորդանանք է դիմեջ, և երկիքին ծան մեկավսավ, ծա է իմ որդիս, որում բետ մտի կրեք։ Ուրեմն ընկերներ, այսօր մեր այսօրվան հայտակիրը, մեծ հայրիկը մեզի պատմեց, թե ինչ ըրավ Հայաստան, Արցախցի փոքրիկներուն նամակները դարավ, մեր նամակները գարտացինք, պատասխանները ստացանք, սորվեցանք, թե ինչպես կգնանք պատրաստվել դպրոցին երկար բացակայությունների հետ, սորվեցանք պատիկներուն մասին, և այսօրվան պաղտավորը պիտի ելա ով
Ձավեն Ձավեն Զամջյանը որովհետև բնավ չի շահած ասկի առաջ իր բարի դան Շատ լավ ապրիս Ձավեն Երկուս պատասխանի չէ Այո Ձավեն Զամջյան նվեր կստանաս Myland Playground-ին որպես երտասի շատ հաջելի ժամեր անցնես այնտեղ PlayStation գագարձեմ իր դարիքին հարմար գլասես կնտակով խաղեր կան գարձեմ որ այդ խաղերը քեզ պիտի նախդրելի երթախաղա եւ մեզի փոխանցի ինչ խացավ այո մեզի դու թողես շատ լավ ուրեմն անգերներ երկ մտասենք եւ աբաց եզի վիդեո սենք ծդեսություն Hosem Yes asa poklikner Yes asa ankin lussi Vorbese sorvi Kidekner u hekyatner Pari egar imet hayrik Pari egar vanatsayn Mi asin gartan kerken Uzerayin Badrasteng Sorbik hayrenik imasin Nor yerker yerkenk miyasin Zanotan anken tahminerun Puyserun zahiknerun Gehanti binkamen iragi Vanatsaynen jamme hingin Ungentrelu cemorna Inisun çorz amporciot Մեծ հայրիկ, ուշացանք, ահա եղավ ժամը 5։ Ուրեմն սկսենք։ Լուսիկն ու մեծ հայրիկը։ Լուսիկն ու մեծ հայրիկը։